Տիգին Դալաքյան իշխանությունից նշում են, որ իրենք մանդատ են ստացել ընտրությունների ժամանակ, այդ մանդատով առաջ են շարժվում։ Երկիրը, ինչպես Նիկոլ Փաշինյանն է հայտարարել, Արադ Միրզոյանը, Ալեն Սիմոնյանը, շարժվում է դեպի Եվրամիություն, հայ ժողովուրդը դա է ցանկանում, և մենք տեսնում ենք համագործակցության տարբեր ձևաչափեր, ինչ իմաստ ունի հանրաքվեն։ Դե դուք ասիք հայ ժողովուրդը դա է ցանկանում, Մարիա Զախարովան ասում է ոչ, հայ ժողովուրդը ցանկանում է լինել ռուս ժողովրդի կողքին։ Դա լսել ենք բոլորս, դրա համար էլ ասում ենք այս հանրաքվեն անհրաժեշտ է, այսինքն սա պարտադիր ուժ չունի, մենք գիտենք իրականում օրթատվական բնույթ է կրում, և սրանով հայ ժողովուրդը ասում է, թե որ ընտանիքին է ցանկանում պատկանել, բռնատիրական, միապետական, Հյուսեին Կորեայի դաշնակից լինել, թե լինել եվրոպական ընտանիքում։ Այն որ դա երկար պրոցես է լինելու, վաղը չենք դառնալու Եվրամիության անդամ, երկիր կա 20 տարիս ասում է, դա պարզ է, բայց մեր տեսակետը ժողովուրդը պետք է իրավունք ունենա արտահայտել տեսակետ։ Իսկ ինչ վերաբերում է, որ իշխանություններին մանդատ են տվել, ես այդքան վստահ չէի լինի դրանում, այո, իշխանություններին մանդատ են տվել և կտան, եթե լինեն այս խորհրդարանական ընդդիմությունը։ Մերկ իհարկե ասում են, դուք էլ մասնակցեք, գիտեք, երբ որ դուք ամբողջ ֆոնը սև սպիտակի վրա եք տանում, այլ ձայներ չի լսվում, երբ որ այդ ուժերը չլինեն, դուք ինչ որ խոստացել էիք, անեք, լուստրացիա լինի, իրենք պատժվեն, չմասնակցեն ընտրությունների, որ մասին Փաշինյանը 2018-ին ասել էր, այն ուսակցությունը, որ կտրակեղծիքներն արել, իրավունք չունեն մասնակցել։ Այդ ժամանակ կտեսնենք, ով ինչքան ձայն կհավաքի։ Բայց հիմա ակնհայտ է, որ մեր ճանապարհը դեպի Եվրամիությունն է, որը չի հակադրվում, ես իմ երևույթում նշեցի, ԵԱՏՄ-ին, Ադրբեջանը, ԵԱՏՄ-ը անդամ չի, շատ լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ։ Իսկ ինչու 3-4 ամսվա ընթացքում ասում են, սպասենք տեսնենք ԱՄՆ-ում նախագահական ընտրությունները, ինչպես կավարտվին հասարակության այլ ներկայացուցիչներին իմիջիալյոց դա ասում, տարբեր քաղաքագետներ, նաև նշում են, որ տեսնենք, թե Եվրախորհրդարանի ընտրությունները ինչպես կավարտվեն, մեր հարևան պետությունում Վրաստանում տեղի ունենալու ընտրություններ, հասկանանք ինչ է կատարվելու այնտեղ, որ մենք էլ հասկանանք մեր քայլերը։ Եվրախորհրդարանի ընտրությունները արդեն ամեն ինչ պարզ է, այնտեղ իհարկե աջակողմյան ուժերը շատ ձայներ հավաքեցին, բայց Ուրսուլա ֆոն դեր Լայենի կուսակցությունը կարողացավ ցենտրիստների, աջակողմյան ցենտրիստների միջոցով պահպանել իր պաշտոնը։ Այո, ես էլ կասկածներ ունեմ այդ 3-4 ամսվա հետ կապված, այդտեղ այդ ֆորումին մասնակցում էին տարբեր քաղաքագետներ, տարբեր կուսակցություններ, 3-4 ամսվա ժամկետը հիմնականում 4 կուսակցությունների կողմից առաջադրվել, ես որևէ կուսակցության անդամ չեմ։ Ես կարծում եմ, որ ժամկետը կարելի է մի ամսից էլ անել, կարելի է 3 ամսից անել, սա որևէ կապ չունի աշխարհաքաղաքական իրողությունների հետ, մենք ընդհանրապես խոսում ենք, որ հայ ժողովրդը իրավունք ունի արտահայտել տեսակետ, եթե մենք 2 ամսից այդ տեսակետը արտահայտենք, չի նշանակում 3 ամսից դառնալու ենք Եվրամիության անդամ, ուղղակի իշխանությունը կունենա փաստաթուղթ, որը ցույց է տալիս հայ ժողովրդի կամքը, կամա արտահայտությունը, դրա մասին է խոսքը։ Իսկ որքանով է Եվրամիությունը պատրաստ Հայաստանին ընդունել և համապատասխան քայլեր ձեռնարկել, մենք գիտենք առնվազն 2 պետություն, ովքեր դեմ են Հայաստանին, որպես թեկնածու կարգավիճակ նույնիսկ ստանա, Հունգարիան է դրանցից մեկը, այս պրոցեսները չպետք է ժամանակի ընթացքում գեներացվեն, այլ ոչ միանգամից հայ ժողովուրդը իր ասելիքը ասի և հետո ստացվի այնպես, որ չի ստացվում առաջարկվել։ Հունգարիան Եվրամիության անդամությանը դեմ չէ արտահայտվել, դա PIS ֆսուտի պրոգրամի շրջանակներում զենքի մատակարարմանն է արտահայտվել, գուցե դրան էլ դեմ արտահայտվի այս պահին, դե գիտեք ՀԱՊԿ-ի բոլոր անդամները Հայաստանին դեմ են արտահայտում, բայց մենք այդ կազմակերպության անդամ ենք, այսինքն առանձին անդամները Թուրքիային են դեմ արտահայտվում։ Ես ցանկանում եմ նորից շեշտել, խնդիրը ունենալ փաստաթուղթ, որը ցույց կտա հայ ժողովրդի կամքը, այսինքն քայլերը հետագայում ինտեգրացիոն, պետք է իշխանություններ անեն, կարողա ոչ մի բան էլ չանեն, ոչ մի տնային աշխատանք չանեն, ՍԵՊԱ-ն չանեն, ոնց որ միջև հիմա թերի անեն, և մենք այդպես էլ չդառնանք Եվրամիության անդամ, Եվրամիության անդամությունը շատ բարդ է լինելու, դա աստիճանական պրոցես է, դա ԵԱՏՄ-ն չի, որ ով ուզի կմտնի, որովհետև ցածր ցուցանիշներ են և շատ ցածր պահանջարկ է ընդհանրապես, Եվրամիություն անդամակցության պրոցեսը երկար է, մեր ժողովուրդը դա պիտի հասկանա, պետք է բացատրել ժողովրդին, այդ քարոշչություն անել, թե ինչ է նշանակում Եվրամիության անդամություն, դա մեծ դեր ունի, ասենք կարող է մեր ժողովուրդը դեմ արտահայտվում, հարկերի բարձրացմանը, սննդի որակի անվտանգության մասին խոսեցինք, մրցակցային պայմանների բարելավման, թող ժողովուրդը որոշի, կարող ենք փոքրամասնություն ենք կազմում։
Որքանով է դա ազդելու հայ ժողովրդի վրա այդ հանրաքվեն եւ դա միայն պետությանն է օգուտ տալու որպես պետական կառույցներին իշխանությանը թե նաեւ ժողովուրդն է մինչեւ եվրամիության այսպես ասած կազմի մեջ մտնել այս հանրաքվեից որոշակի օգուտներ կարել։ Հանրաքվեից օգուտ չի լինի, կլինի օգուտ եվրամիության հետ հարաբերությունների խորացումից։ Մենք տեսանք ապրիլի 5-ին փաթեթ էր օգնության տրամադրվել Հայաստան, իհարկե շատերը տխնձեմացնում մեն որ տեսեք ինչ քիչ գումար է, հարցը գումարի շատությունը չի։ Ռուսաստանը թղթի վրա միլիարդավոր դոլարի ներդրումներ է անում Հայաստանում։ Մենք տեսնում ենք երկաթուղու չարաշահումները, մենք տեսնում ենք Գույք պարկի դիմաց որևէ ներդրում չի արվել։ Մենք տեսնում ենք պղնձեմոլիբդային գործարանը ինչպես է քանդվել, ըստ էության հարկեր չեն վճարել պետությանը, գիտեք այդ ամեն ինչը։ Այսքան կարելի է տրամադրել 10 միլիոն դոլար եւ օգտագործել նպատակային եւ հասնել բարեփոխումների, կարելի է թղթի վրա տրամադրել 3 միլիարդ եւ դա առանձին անձանց տրամադրել։ Այսքան Հայաստանին ինչ են ստացել Ժոզեֆ Բորել, Ուրսուլա ֆոն դեր Լայեն եւ Բլինկենը։ Տնտեսական դիվերսիֆիկացում, տնտեսական անվտանգություն, դրա մասն է խոսքը։ Իսկ այն որ այսօր Հայաստանը կարիք ունի տնտեսական անվտանգության, բոլորն են հասկանում։ Հենց մի բառ ենք ասում, ասում են հեսա վերին դարձը կփակենք, չէ՞, հեսա ատոմականը կփակենք, հեսա չգիտեմ, սանկցիաներ կանենք։ Մենք պետք է գնալու տեղ ունենանք։ Սա նույնիսկ եմ ասում, դիվերսիֆիկացում է, մի հակադրեք Ռուսաստանի հետ հարաբերությունները Ադրբեջանի օրինակով, Եվրամիությանը։ Եվ մի բան ցանկանում եմ ավելացնել, դուք հարց տվեցիք Եվրամիությունը այս ինչ շահեր ունի այստեղ ընդլայնման։ Ընդհանրապես Եվրամիությունը այսօր Ռուսաստանի հետ գտնվում է հակադրությունների, հակասությունների մեջ, եւ դա ցույց է տալիս Ֆրանսիայի հենց օրինակ դիրքորոշումը, սա պետք է պայմանավորել հենց Ռուսաստանի հետ հակադրության տեսանկյունից, այսինքն միայն Հայաստանի սիրելու հարցը չի, տեկտոնական փոփոխություններ են, արևմուտքը ցանկանում է հարավային Կովկասը դուրս բերել Ռուսաստանի ազդեցության տակից։ Մենք էլ պետք է իրենց հետ համագործակցենք այնտեղ, որտեղ մեր շահերը համընկնում են։ Տիգին Դալակյան, այսպեսի մի հարց, արևմուտքը ասում են հատկապես Եվրամիությունը Հայաստանի ու Վրաստանի անդամակցությունը Եվրամիության միասին է դիտարկում։ Եթե հանկարծ այնպես ստացվի, որ պրոռուսական ուժերը հաղթեն Վրաստանում, Հայաստանի վիճակը ինչպես է լինելու, հա, արդյոք չի բարթանալու։ Երկարաժամկետ առումով միասին են դիտարկում, բայց արևմուտքը տեսնում է, որ այսօր Ադրբեջանը մոտակա տարիներին հաստատ չի գնա դեպի Եվրոպա, Վրաստանը տեսնենք, ես վստահություն ունեմ, որ այնտեղ ժողովրդի իր ձայնը կբարձրացնի, նույնիսկ եթե ընտրությունները կեղծեն, դա հանգիստ տեղի չի ունենա, բայց մի կողմից Հայաստանի համար դա բարդ է, որտեղ ունենալ Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակով Վրաստան եւ ունենալ դեպի Ռուսաստան գնացող Վրաստան, դրանք տարբեր բան են, բայց ակնհայտ է մի բան, Հայաստանը արդեն իր գինը ավելի է բարձրանում Եվրոպայի համար, որտեղ մենք միակ այն դեմոկրատական կղզակն ենք դառնում, որը Եվրոպան կարող է մեր միջոցով ունենալ իր ներկայությունը, հակառակ պայմանում դուրս է մղվելու հարավային Կովկասից։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։